ով իմ օրհնության Աստված, լուռ մի մնա, քանի որ ամբարշտի բերանն ու նենգավորի բերանը բացվել են իմ վրա, իմ դեմ սուտ լեզվով են խոսում, ատելության խոսքերով են պատել ինձ, և ինձ հետ հանիրավի կռիվ են անում, իմ սիրո փոխարեն իմ թշնամիները դարձան, բայց ես աղոթքի տրվեցի, նաև իմ բարության փոխարեն չարիքով հատուցեցին ու իմ սիրո փոխարեն ատելությամբ։ Նրա վրա մի չարագործի դիր, սատանան թող կանգնի նրա աջ կողմում, երբ դատվի, թող հանցավոր ճանաչվի ու նրա աղոթքը թող մեղք համարվի, նրա օրերը թող նվազեն և նրա պաշտոնը թող ուրիշն առնի, նրա որդիները թող որբանան ու նրա կինը այրիանա, նրա որդիները թող աստանդական թափառեն ու մուրան և իրենց ավերակ դարձած բնակավայրից հեռանալով հաց փնտրեն, փող տվողը թող վերցնի նրա ամբողջ ունեցվածքը ու օտարները հափշտակեն նրա վաստակածը, երբեք որևէ մեկը թող չգթա նրան ու ոչ մեկը թող չողորմի նրա որբերին, նրա զավակները թող կորստյան մատնվեն, նրանց անունը թող ջնջվի գալիք սերնդի միջից, նրա հայրերի անօրենությունը Տիրոջ առջև թող հիշվի և նրա մոր մեղքերը չջնջվի, նրանք մշտապես թող Տիրոջ առջև լինեն, որպեսզի նրանց հիշատակը երկրից վերացնի, քանի որ նա չմտաբերեց ողորմություն անելը, այլ հալածեց աղքատ ու կարիքավոր մարդուն, որպեսզի սպանի սիրտը կոտրածին, ինչպես որ անեծքը սիրեց, անեծքը թող նրա վրա գա, օրհնություն չուզեց, ուստի օրհնությունը թող հեռանա նրանից, անեծքը իր հանդերձի պես հագավ, ուստի անեծքը թող ջրի նման նրա փորը մտնի ու ձեթի պես նրա ոսկորների մեջ, հագնելու հանդերձի պես ու միշտ մեջքին կապելու գոտու պես թող լինի նրան, իմ հակառակորդների ու իմ անձի մասին չար խոսողների վարձը թող սա լինի Տիրոջից, բայց դու, ով Տեր Աստված, օգնիր ինձ քո անվան համար, ազատիր ինձ քո բարի ողորմությամբ, քանի որ ես աղքատ ու կարիքավոր եմ ու իմ սիրտը ներսումս խոցված է, ես երկարող ստվերի պես անցա, մորեխի պես տարուբերվեցի, ծնկներս ծոմապահությունից տկարացան ու մարմինս իր պարարտությունից մաշվեց, ես նրանց համար նախատինքի առարկա դարձա, երբ ինձ նայեցին, գլուխները երերցրին, օգնիր ինձ,